Տեխնոլոգիա ների ոլորտում նորարարությունները խթանելու համար ռեսուրսներ են պետք, ոչ այնքան նյութական, որքան մարդկային։ Հենց այդ ռեսուրսների ներգրավումն է զրուցակցիս գլխավոր նպատակը։ Արմեն Օրուջյան, գլոբալ հնարավորությունների կիրառման ալիանսի հիմնադիր, գիտությունների և տեխնոլոգիաների ՖԱՍՏ հայկական հիմնադրամի գլխավոր տնօրեն։ Արմեն, ինչպես միշտ արմատներից սկսենք, ձեր նախնիները որտեղացի էին։ Հայրիկիս պապան, ուրեմն հայջնցի, Օսմանյան կայսրության հենց այդ արմատներով ցեղասպանության ժամանակ 15 տարեկան երեխա է։ Անմիջապես Արևելյան Հայաստան, թե Մերձավոր Արևելքով։ Ցեղասպանության ժամանակ կորցնում է իր ծնողներին, եղբայր քույրիկներին, ու տենց ոտքով, եթե չեմ սխալվում, հայտնվում են Լեբանանում։ Իմ հայրիկս ծնվել է Լեբանանում։ Իրանք Հայաստան են ներգաղթել 46 թվականին։ Ինչով էին զբաղվում, երբ հայրենադարձվեցին։ Պապս ուրեմն եղել է զինվոր, ֆրանսիական բանակում, մեծ պաշտոնակից։ Ու ինչի համար է կարևոր, ուրեմն ինքը սովոր է ամեն ինչ որ լինի հստակ, ամեն ինչ լինի կարգապահ, ու գտնում են Հայաստանը պատերազմից հետո, դե սովետական ռեժիմ, ինչ որ տարբեր ձև պետք է կարողանաս այնտեղ աշխատել, որ գումար աշխատես, գումար անես, բայց համակարգի մեջ որտեղ կոռուպցիա, որտեղ օրենքից դուրս, որտեղ ու շատ դժվար է եղել ընտանիքի համար, դրա համար բավականին խորը աղքատության մեջ եմ ընկել։ Իսկ ինչ մասնագիտություն էստեղ ձեռբերեցին, հայրիկ ինչով էր զբաղվում։ Հայրիկս վարորդ էր ուղղակի, հայրիկս 5-րդ դասարան էր ավարտել, որովհետև պարտադրել են աշխատել, դե մեծ ընտանիք, աղքատություն, բոլորը պետք է աշխատեն, բայց իրան բավականին խորը հետաքրքրում էր, թե իր երեխաները ոնց կպարտվեն։ Իսկ երբ փոքր էիք, դուք ինչ էիք երազում դառնալ։ Շատ հետաքրքիր հարց է, որովհետև երազում էի բանակում առաջ գնալ, պապիկի գործը շարունակել։ Երևի պապիկի բանով, մինչև 8-րդ դասարան եմ սովորել Սովետական Միության, 9-րդ դասարանի 1 ամիս եմ ուղղակի գնալ։ Իսկ ինչպես հետո տեղափոխվեցիք, Միացյալ Նահանգներ։ Հայրիկիս կողմը նաև ունեի Նահանգներում ընտանիք, և սկսեց պրոցեսը, որ immigration, ներգաղթման պրոցեսը սկսվեց, տևեց մոտ 2 տարի։ Լոս Անջելեսում հաստատվեցիք։ Լոս Անջելեսում հաստատվեցինք, այո։ Մենք հասել ենք Միացյալ Նահանգներ $360, 4 հոգի, $90 ամեն մեկին, դա էր, մեզ էր պետք աշխատել, սա ես սկսել աշխատել 16 տարեկանից։ Ինչու էիք զբաղվում։ Իմ առաջի աշխատանքը Sears կար, մեծ department խանութը, այո, դրա մեջ garden shop։ Այգում ուղղակի այդ բույսեր էի ջրում, ծախում։ Իսկ ինչ կրթություն ստացաք Ամերիկայում։ LA Valley College, հետո UCLA, բանի համար bachelor's-ի համար, հետո master's PhD politics։ Քաղաքական կարիերա եւս փորձել էի կանել։ Համենայն դեպս քաղաքական ասպարեզում գործունեություն եք ծավալել։ 23 տարեկանում բախտ եմ ունեցել աշխատել այն ժամանակ վիցեպրեզիդենտը Միացյալ Նահանգների Ալգորը, որի հետ ծանոթացա փետրվարին 1998 թվականի Beverly Hills-ում, իմ տարիներ հետո հասկացա, որ մենթորը ինձ այդ ծանոթությունը… Դե Իրանի բոլորը տենց մենտորներ ունենան։ Ես չգիտել, որ ինքը իմ մենտորն էր այդ ժամանակ, ուղիղս չէր հասնում, որ հասկանա այդ մարդի իմ կյանքի մեջ ինչ դեր էր խաղում։ Արմեն Օրուջյանի առաջին իսկ փորձը քաղաքական ասպարեզում բավական արդյունավետ էր։ 1998-ին նա նշանակվել էր ԱՄՆ նախագահի թեկնածու Էլ Գորի ավագ խորհրդատու։ Գորը այդ ժամանակ Սպիտակ տան երկրորդ դեմքն էր։ Դեմոկրատ թեկնածուի նախընտրական շտաբում մեր հայրենակիցը պատասխանատու էր երիտասարդական քաղաքականության համար և համակարգում էր հայ համայնքի հետ կապերը։ Այնուհետ Արմենը որպես խորհրդական մասնակցել է դեմոկրատական կուսակցության այլ ընտրարշավերում, օգնելով ապագա սենատորներին ու նահանգապետերին։ 2001-ին օգտագործելով հանրային արշավներ կազմակերպելու իր հարուստ փորձն ու ծառայեցնելով սոցցանցերի հնարավորությունները, Արմենը ստեղծել էր իրավապաշտպան մի նոր շարժում, որը համախմբել էր ավելի քան 40,000 ամերիկացի երիտասարդների։ 2006-ին ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը Օրուջյանին նշանակել էր տեղեկատվական տեխնոլոգիաների ու զարգացման ալիանսի համանախագահ,
Նա նաև ստանձնել էր թվային տեխնոլոգիաների հարցերով ՄԱԿ-ի հանձնաժողովի հանձնակատարի պաշտոնը։ 2017-ին ընտրվել է Ջեյմս Բեյքերի անվան Հանրային Քաղաքականության ինստիտուտի խորհրդի անդամ, Ասիական միություն կազմակերպության գլոբալ խորհրդի անդամ է։ Ինչպես հայտնվեցիք Ալգորի թիմում։ Հանդիպան հենց առաջորդվանից, ոնց որ Ալգորի հետ այդ էներգիան ճիշտ էր։ Ես չէի սպասում, ինձ չէին ասել, որ ես պետք է վիցեպրեզիդենտին հանդիպեմ։ Վիցեպրեզիդենտն եկավ, ծանոթացավ, սա 4 հոգով էինք։ Ասացին, այս երիտասարդի մասին էինք ձեզ ասում, որ ուզում ենք նայել կամպեյնին միանա։ Այդպես խոսեցինք Ալգորի հետ, ոչ երևի մոտ 5 րոպե, 7 րոպե մաքսիմում։ Եվ ինքը առաջարկեց, ասեց, կուզենամ, որ դու միանաս իմ կամպեյնին ու երիտասարդական մասով ինձ կլինես խորհրդական։ Ինձ համար շատ տարօրինակ էր, անկեղծ ասեմ, ես ոչ մի ձև չէի մտածում, that I was qualified, որ ինչ-որ հիմք ունեմ, որ խորհրդական դառնամ վիցեպրեզիդենտին Միացյալ Նահանգներից, ինձ համար շատ տարօրինակ առաջարկ էր։ Եվ այդպես մոտ մի 6 ամիս հետո նաև առաջարկեց, որ հայ համայնքի ներկայացուցիչը լինեմ իր վարչակազմում, թիմում։ Ուտեղ մի քիչ խնդիրներ սկսեց, որովհետև հայ համայնքը ոչինչ ճանաչում էր, ոչ էլ ընդունեց, որպես հայ համայնքի իր ներկայացուցիչը, ու հետաքրքիր էր, որ բավականին փորձեր կատարվեց նաև ինձ այդ աշխատանքից։ Դե չեմ զարմանում, պատահում ա մեզ մոտ։ Դուրս հանեին։ Պարոն, քաղաքական ոլորտում բավական արդյունավետ կարիերա էր ձեզ մոտ զարգանում, ինչու որոշեցիք այնուամենայնիվ փոխել ուղղվածությունը։ 24 տարեկանում մոտ 2 շաբաթ, որ ամբողջը բացահայտեմ, մոտ 2 շաբաթ մտածել եմ, որ մի կոնգրեսի, մի աթորի մասին, for one congressional տեխնատություն առաջադրել 24 տարեկանում։ Համարցակ կայլ է։ Մոտ 2 շաբաթ այդ հարցի շուրջ մտածել եմ, խորհրդակցել եմ իմ շրջապատի հետ եւ ultimately որոշեցի, որ ես քաղաքականությանը չեմ ուզում մտնել։ Ու նայեք, եթե գորը հաղթեր, չեմ կարող ասել այսօր իմ կյանքը ինչպես կլիներ, որովհետև արդեն սպիտակ տուն էի մտնելու, թե սպիտակ տան մեջ ինչ նոր բաներ, opportunity-ներ կգա, այսօր չեմ կարող պատասխանել, ամբողջը սպեկուլյացիա է լինելու։ Ես հիշում եմ Los Angeles Times-ը մի հատ բավականին մեծ profile article էր գրել իմ մասին 99 թվականին, որ հենց campaign-ի մեջ էի, որ ինչ ապագա է սպասվում։ Ուրեմն առաջի եւ միակ ընտրապայքարի մեջ, որ մասնակցել եմ, դա եղել է քոլեջում, քոլեջի ուսանողական մարմինը մոտ 20,000 ուսանողներ էր, ու այդտեղ ես իմ տեխնատությունը դրել էի որպես նախագահ եւ ընտրվեցի, բայց ոչ թե ընտրվեցի, մենակ ընտրվեցի։ Ուրեմն քոլեջը հիմնականում հիսպանիկ բան ուներ, ու ինձ հակառակորդը իսպանացի էր, բայց ես 3-1-ով հաղթեցի։ Los Angeles Times-ը մտածում էր, որ բավական քաղաքական կարիերա կունենամ, բայց որ գորը պարտվեց, կամ չպարտվեց, բայց իրականում զայներով հաղթեց։ Իրականում հաղթեցինք, ուշացաներ էր, անկեղծ ինձ համար էլ էր ցաներ, ու գիտես, հաղթում ես ու մտածում ես արդեն ինչեր պետք է, ինչ կարիերա կունենաս, ինչ կյանք կունենաս եւ այլն, մեկ էլ իրականությունը այնպես է, որ ոչ թե պարտվում ես, այլ հաղթանակը խլում են ձեռքից հետ։ Հսո մտածելու տեղ տվեց նաև ակադեմիկ կարիերան, նաև ես ուզում եի հասկանալ ոնց պարտվեցին, հսո իմ PhD-ն բանա US Presidential Campaign Strategies, ու ես մի հատ նոր թեորիայի իրականացրել, միջև 18 ամիս միջև ընտրապայքարը ոնց կարող ես հաղթահարել։ Առաջին փորձից ես փորձեցի Hillary Clinton-ի հետ աշխատել 2007 թվականին, ասա։ Հանդիպեցի իր deputy campaign chairman-ի հետ, ու ասեցի, sense մի բան կա, preliminary աշխատանք եմ կատարել ու վտանգներ ունեք Clinton-ի campaign-ի մեջ, կարող եմ օգտակար լինեմ, բայց ձեր վրա կնստի $1,000,000։ Նայ, ոչ թե ես ասում եմ $1,000,000, որովհետև ագահություն էի անում, ճիշտ աշխատանք անելու համար բավականին խորին սերվեյներ պետք է լիներ։ Ծիծաղացին բարձե, որովհետև
Այդ ժամանակ, որ ես առաջարկեցի իրենց օգտակար լինեմ, Hillary Clinton-ը 49-15 Obama-ին հաղթահարում էր, բաներ, primary campaign-երի մեջ էր։ Ու տենց պարզա, որ Hillary Clinton-ը պարտվեց վերջում։ Ես մի բան էլ ասեմ վերջի ես քաղաքական բանով, 2015 թվականին ես մի հատ հոդված էի գրել, որը publish արեց Fortune magazine-ը publisher արել, Donald Trump-ի մասին էր, մեկ տարի առաջ ուղիղ, ես ասեցի, որ Trump-ը կլինի նախագահ, ու իմ այդ ընկերս, ով որ Fortune-ում աշխատում էր, ասում էր, Արմեն, սա երևի քո կարիերայի վրա ամենամեծ խաչը կքաշես, որ սենց հիմարություն publish անենք, որ Donald Trump-ը լինելու է նախագահ։ Ծաղալու էր, ենվաղ Donald Trump-ը 2% բան ուներ, pool ուներ։ Դե այդ կանխատեսելու և վերլուծելու ձեր տաղանդը բիզնեսում էլ օգտակար եղավ։ Ինչից սկսվեց բիզնես կարիերան ձեր։ Դե բիզնես կարիերան իմ առաջի եղել է 17 տարեկան հասակում, ռեստորաններում ծաղիկներ էինք ծախում։ Ինչու՞ չէ, բիզնեսը պատենց պետք է սկսվի։ Իմ դասընկերոջ հետ որոշեցինք իր բարեկամի ռեստորանում սկսենք առաջինը, ու տենց տարածվեց ու առողջ successful բան դարձավ։ Այնուհետ խոշոր կորպորացիայի գլխավոր տնօրեն դարձավ։ Դե, բանը, կազմակերպությունը, որ ստեղծեցի, AFCO International-ը, հիմնական գործը թե լիներ smart կառույցներ բանանելու, ստեղծելու թե քաղաքական, թե ուրեմն պետական կառույցների մեջ, թե լինի արհեստական բանականության վրա հիմնված։ Դեռ չէ, արհեստական բանականություն չենք խոսում, մենք խոսում ենք ավելի environmental elements, մենք խոսում ենք, որ տրանսպորտացիան լինի smart, մենք խոսում ենք, որ energy sector-ը լինի smart։ Ձեր հաճախորդները municipal կառույցներ էին։ Նաև municipal կառույցներ էին, նաև on the level of government, federal կառույցներ էին նաև։ 1999-ին Արմեն Օրուջյանը ՄԱԿ-ի ու Համաշխարհային բանկի հետ համագործակցությամբ հիմնադրել էր ATCO կորպորացիան ու ստանձնել էր դրա ղեկավարումը։ ATCO-ն դարձել էր նորարար գործարարության խոշորագույն պլատֆորմներից մեկը աշխարհում։ Այդ հաստատության ղեկին գտնվելով մեր հայրենակիցը օգնում էր առաջադեմ ստարտափեր ստեղծել, ինկուբացիայի ու ակսելերացիայի ինովացիոն ծրագրեր մշակել։ Հատուկ ուշադրություն էր դարձնում Աֆրիկայի ու Ասիայի զարգացող երկրների գործարարության զարգացմանը։ Մեր հայրենակցի պրոֆեսիոնալ թիմը օգնել է ֆինանսական, ինտելեկտուալ ու ցանցային հնարավորություններ ձեռք բերել 80 երկրներում իրենց բիզնեսը զարգացնող ավելի քան 10,000 երիտասարդ գործարարների։ Միաժամանակ Օրուջյանը, որպես փորձագետ, ռացիոնալ տնտեսական մոտեցումների վերաբերյալ խորհրդատվական ծառայություններ էր մատուցում կառավարություններին ու միջազգային ինստիտուտներին։ Արմեն, արդյունավետ շահութաբեր բիզնեսի սեփականատեր էիք։ Ինչու որոշեցիք փոխել մասնագիտացումը և զբաղվել ավելի շատ հայանպաստ գլոբալ այդ գիտատար նախագծերով։ Կարթերը բացենք։ Ինձ որ առաջարկվեց, որ ես միանամ Հայաստանում այս գործնանեմ, իմ առաջին պատասխանը եղել է ոչ, որովհետև ես շատ ուրախ եի ինչ էի անում, շատ ուրախ եի, որ Աֆրիկայում էր իմ բանս, այդ ժամանակ ընթացքում իմ ֆոկուսս ու աշխատանքս Աֆրիկայում էր, ու շատ եմ սիրում կոնտիննտը։ Այսօր առաջ անգամ եկա Հայաստան 2017 թվականի փետրվարին, տեսա, որ այնքան հետաքրքիր հնարավորություններ կա ու ժողովրդի մեջ ոնց որ մի հատ բան կար, դեպի ապագան բան կար, էլի տեսնում էի։ 5 օրը շատ բան չի, բայց ես ասացի, համաձայնվեցինք Ռուբենի հետ, որ ինչ որ իրար հետ կհամագործակցենք առանց բանի, առանց ոչ մի commitment-ի, որ ինչ որ մի 6 ամիս ես ուղղակի օգտակար կեղնեմ։ Մեր խնդիրը նրա մեջ էր, որ մենք modern աշխարհին պատրաստ չենք, այսինքն science, technology, գիտություն և գիտահեն տեխնոլոգիայի բացակայություն։ Բայց նայեք, ուրեմն ամենտեղ չես կարա գիտություն տանես, փորձես զարգացնել։ Մենք դա փորձել ենք Աֆրիկայում, չի ստացվում։ Կապ ունի հետևյալ բաներին, որ Հայաստանը այդ խնդիրը չունի դեռ։ Մենք նայում ենք Հայաստանին ու ասում ենք, Հայաստանի անցյալն ի՞նչ է։ Ինչ արել Հայաստանը անցյալում։ Շատ կարևոր է։ Ես որ պետությունների հետ աշխատում եմ, կամ աշխատում էի ժամանակին, միշտ նայում եմ ինչ ես արել անցյալում։ Մենք վերցնենք Տանզանիան, Տանզանիան երկիր է, որ ունի մոտ 40 միլիոն բնակչություն ու մոտ 80-ից ավել տոկոսը բնակչության աշխատում է agricultural sector-ում, farming-ի վրա հիմնական։
Հիմա գնում ես, ասում ես, արեք գիտություն զարգացնեի, չէ՞։ Ու իրենց համար շատ տարօրինակ է դա։ Ինչի՞ համար է տարօրինակ, որտեղ չունեն իրանք այդ բանը։ Եթե ծնողն էլ չգիտի գիտության ինչ-որ բանը, համը չի տեսել կամ իր մեջ value-ն չի տեսնում, ծնողը չի քեզ դրդելու, որ դու դառնաս գիտնական կամ ինչ-որ գնաս գիտահեն, ինչ-որ մի բանի մեջ մտնես, ու դա քանակի վրա բավականին մեծ ազդեցություն ունի։ Հիմա նայում ենք Հայաստանի իրականությանը, անցյալում տեսնում ենք բավականին բան ունի, մեծ հնարավորություններ ունեցել։ Օրինակ, մենք միլիոն ժողովրդի վրա ունեցել ենք մոտ 6,500 գիտնականներ, սա մեծ թիվ է։ Ուրեմն այսօրվա OECD-ի բանը, միջակը 4,000 հոգի է, այսօր։ Մենք 80-ական թվականներին ունեցել ենք 6,500, ու քիչ ենք եղել միայն ռուսներից։ Ռուսները ունեցել են մոտ 7-7, ասում ենք ուներ 20,000 գիտնական, որ էֆեկտիվ աշխատում էին 80-ական թվականներին։ Սա հիմա դու նայում ես այդ բանին, բիոգրաֆիային ես նայում, սա հիմա ստեղ հարց է, եթե դու այդ էկոհամակարգը փորձես վերանորոգել, նորը ստեղծել, արդյոք ժողովրդը կարա նույն ձև բանանի, ռիսպանդ անի դրան, նույն ձև գա բանի, ուտեղ շատ կարևոր սփյուռքին հասկանալ, ինչի համար։ Հիմա մտածում ես, հայ ժողովրդը գնացել է ուրիշ էկոհամարկը, Միացյալ Նահանգներում, Ֆրանսիայում, Արգենտինայում, Բրիտանիայում, Ռուսաստանում եւ այլն, չէ՞։ Ու տեսնում ես, որ ժողովուրդը բավականին successful-ի էլի կարողացել է իրան ճիշտ ձեւ զարգացնել։ Սոցիալ քեզ հույս է տալիս։ Հիմա մենք նայել ենք Հայաստանի բայոգրաֆիին, ասում են, գիտեք ինչ, իրա վրա կարելի է բետ անել, որ եթե էկոհամակարգը սարքես, կառուցես, ժողովուրդը ճիշտ ձեւ բան կանի, respond կանի դրան։ Դա է, որ ինձ գրավելա։ Այդտեղ էլ ոնց որ ամեն օր ոնց որ սիրարվեր Հայաստանի ապագայի վրա։ Ուզում եմ էլի ես նայեմ, ես շատ անկեղծ եմ, Հայաստանը ունի այդ պոտենցիալ, ունի այդ ներուժը, ու իմ այդ ոնց որ սիրարվելը Հայաստանի ապագայի վրա է, թե ինչ կարանք Հայաստանում, ինչ կարանք անենք մեր ժողովրդով ու այս երկրի մեջ, էլի։ Այդ իմաստով այ ֆաստ հիմնադրամը ինչքանով կարող է այ պատասխան տալ այդ ներկայում արկա մարտահրավերներին։ Մի քանի հանգամանքներից է կախված սա։ Ֆաստի հիմնական աշխատանքը կամ ֆոկուսը եղել է, թե ոնց ես կարողանում էկոհամակարգը վերակենդանացնես։ Ու դա բավականին աշխատանք է։ Ու էկոհամակարգ, հիմա պատկերացրա, եթե ուզում ես մի բան որ ցալի, պետքա մենակենի չի որ բանը դնես։ Առաջինը պետքա իմանաս ինչ դնես, երկրորդը պետքա իմանաս որտեղ դնես, բայց միջև էլ այդ հողը պետք է մշակել։ Չես կարող ակի հողի մեջ դնես, մշակված հողի մեջ ա որ մի բանը ծիրա։ Չի ֆաստե հողն ա մշակում։ Ֆաստե հողն ա մշակում։ Գիտությունների եւ տեխնոլոգիաների ֆաստ հայկական հիմնադրամը ստեղծվել է 2017-ին։ Այն նպատակ ունի խթանելու գիտական նորարարություններն ու տեխնոլոգիական առաջադիմությունը։ Շնորհիվ կրթաթոշակների ու գրանտների, ստարտափերի ստուդիայի ու գիտատեխնոլոգիական կապերի ցանցի ֆաստը հնարավորություն է տալիս հայ գիտնականներին ու գործարարներին կյանքի կոչել իրենց ժամանակակից ու աշխարհի մասշտաբով մրցունակ գիտատար նախագծերը։ Արմեն Օրուջյանի ղեկավարությամբ իրականացվել է ավելի քան 40 գիտատար կրթական ու հետազոտական ծրագիր։ Դրանց թվում են բիզնես ակսելերատորը, որը ներառում է արհեստական բանականության, կենսատեխնոլոգիաների ու ռոբոտատեխնիկայի ինկուբատոր։ Հիմնադրամը ստեղծել է IT ոլորտի ժամանակակից լուծումների ու մեխանիզացված ուսուցման կենտրոն ու ստեղծագործական կամպուս։ Տեղեկատվական տեխնոլոգիաների, ինժեներինգի ու մաթեմատիկայի բնագավառի լավագույն հայ գիտնականներին ֆաստը գրանտեր է հատկացնում։ Հիմնադրամի շրջանակներում ձևավորվել է բիզնես հրեշտակների ցանցը, որը զարգացման նպատակով ներդրումներ է կատարում հեռանկարային գիտատար ստարտափերի մեջ։ Ֆաստի գլխավոր նպատակն է հասնել դրան, որ մինչև 2041 թվականը Հայաստանը դասվի տեղեկատվական տեխնոլոգիաների ու արհեստական բանականության ոլորտում առաջատար 10 երկրների շարքին։ Հիմնական ակցենտը տեխնոլոգիական ինչ-որ գիտելիքների մասին է, գիտահեն։ Գիտա, շատ կարևոր է, նայեք, այս տարբերությունը մենք Հայաստանում համարյա չենք խոսում, Մի հատ մենք մի բասկետի մեջ ենք դնում information technology-ն ու high technology-ն։ IT-ն ու high tech-ը բավականին տարբեր են։ Մի դոլարը, որ ծախսում ես high tech-ի վրա, up to $6 քեզ եկամուտ ա բերում։ Մի դոլարը, որ դու ծախսում ես IT-ի վրա,
Lavaguin de cum cărcăna pat cum. Sunt bavacanii meți, impact ne-a dat. Resursul unei genți high-tech, aia asta nu zargasne. Niște harabere ca net resurs, unei alți, unei alți. O să șat care vor ai naiv hascanal, vor ne ruge unei alți, cine și unei cum, nici vor doar sunt chicasnes. Unei închet, ne ruge te, unei închet în arabă, vor ține vor meng, dar n-ang high-tech champions, absolut li unei. Hashtag voci, șat șat dușvara, care a fost asta menacani, impossible. Impossible. Vor care vor fi asta menacani. Ușați halcă lini, vor inși vor mica zma chelcuțion, vor mătați menacarani. So, voci te menac fastova dușvara. Menac este pe tuțiune Iranov, arant nergravelov spiurkin. Spiurkin e jocov nergravelov meds investment opportunity, voci te spiurkin, ai leves, ai et mi jocov. Ceana parner, bațel, aveli mețner, drumner, anel, ciște, vrea asta, nu? Mine, da, ia vor duca rogane să asta, ne beles în banii, vor linii încă Singapore, IPS, linii South Korea, IPS, linii Israel, IPS. Atenți, mi-a petuit un sarcin. Vor în arabure, ai asta, na vor, ies sira arvele, men, ai asta, na vor, men, zecto, men, că ai asta, na vor, esor fe asta, dar vrea așa, tu mă, uite, ai asta, nici urgea, vor, men, ca rumen, că nici vor, men, merge în genere, merge gorț, în genere, temere, așa, ta cazmei. Ai asta, vor, asumă că vor caruven extercere de Hayastan, caruven activați nele energie vor unen Hayastan. De aici vom avea în mahtele vor unen Hayastan, vori apagă inducția harvele, menk mereu așa că Hayastan extercere. Și nu le caruven. Armen sa im avandakan hushana verne Ohanyan ankerusyun hatuk ais konyak artadrel e miayn mer ais havortashari herosneri hamar ayn aypes el kochvum e ashkhari hayere yev ais meke 50 orinakits 35 herosneri.